Ռուսաստանում հայտարարված մասնակի մոբիլիզացիան քաոսային է ընթանում։ Ցույցեր, զորակոչի հետ կապված թերացումներ, երկրից քաղաքացիների զանգվածային արտահոսք։ Միաժամանակ Կրեմլը խստացնում է կանոնները։ Հանգստյան օրերին մի քանի սահմանային անցակետերում կիլոմետրանոց խցանումներ ու հերթեր են։ Ռուսաստանից ավիատոմսերի գները հասել են աստղաբաշխական թվերի։ Իհարկե, եթե առհասարակ տոմսեր հնարավոր է գտնել։ Ռուսաստանցիներից շատերը փորձում են լքել երկիրը, որքան հնարավոր է շուտ, իսկ համազգային ցույցերի ժամանակ հազարավոր այլախոհներ են ձերբակալվել։ Բազմաթիվ են նաև զինկոմիսարիատների վրա հարձակումների դեպքերը։ Մի քանի լրատվամիջոցներ էլ միաժամանակ հայտնել են, որ Կրեմլը մոտ ապագայում կարող է փակել սահմանները, թեև Պեսկովը այսօր հայտարարել է, որ նման որոշում առայժմ չկա։ Մինչ այդ, որոշ լրատվամիջոցների հաղորդմամբ, օրինակ Ռուսաստանի Դաշնության Պուլկովո օդանավակայանում զինվորական կոմիսարիատներից ստացվել են մասնակի մոբիլիզացիայի ենթակա անձանց ցուցակները։ Այդ ցուցակներում ընդգրկվածներին չեն թույլ տահատել սահմանը։ Բլոգեր Նիկոլայ Լևշիցն իր հերթին հայտնել է, որ Վրաստանի հետ սահմանին գտնվող Վերին Լարսի անցակետ են ժամանել զրահափոխադրիչով ռուս զինծառայողներ։ Անդրադառնալով ականատեսների վկայություններին, Լևշիցը նշել է, որ սահմանային անցակետի մոտ զինվորական անցակետ է տեղադրվում։ Ռուսաստանի Դաշնության սահմանապահ վարչությունից սա բացատրել են նրանով, թե զրահափոխադրիչը շարժվում է այնտեղ, սակայն չի գնում անցակետ տեղադրելու համար։ Դա կանխարգելիչ քայլ է այն դեպքի համար, եթե պահեստազորայինները ցանկանան ճեղքել անցակետը և առանց սահմանային որևէ ձևակերպում իրականացնելու փորձեն հեռանալ երկրից։ Մինչ այդ, Դաղստանում, Հյուսիսային Կովկասում, Ռուսաստանի ամենաաղքատ շրջաններից մեկում մոբիլիզացիայի դեմ փողոց դուրս եկած ցուցարարների ու ոստիկանների միջև բախումներ են գրանցվել։ Մարդիկ փակել են մայրուղին և վանկարկել ոչ պատերազմին, իսկ ուժայիններն օդ են կրակել։ Բողոքավորները նաև փակել են Խասավյուրտ Մախաչկալա մայրուղին։ Ավելի ուշ Մախաչկալայում սկսվել է բողոքի ակցիա, հիմնականում կանանց մասնակցությամբ։ Բողոքի ակցիայի մասնակից կանայք վիճել են ոստիկանների հետ, հայտարարելով, որ պատերազմը սկսել է Ռուսաստանը։ Յակուտիայում նույնպես մարդիկ հավաքվել են հրապարակում ու հակապատերազմական կոչեր հնչեցրել։ Անկախ մոնիտորինգային խմբի տվյալներով Ռուսաստանի Դաշնության տարբեր քաղաքներում մոբիլիզացիայի դեմ բողոքի ակցիաների ընթացքում բերման է ենթարկվել ավելի քան 2000 մարդ, որոնցից 798-ը միայն շաբաթ օրը։ Միաժամանակ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին գերի հանձնված ռուսաստանցի զինվորներին առաջարկել է երաշխավորված պաշտպանություն։ Ցանկանում եմ եւս մեկ անգամ ընդգծել, ելք կա, չենթարկվել հանցավոր մոբիլիզացիային, փախչել կամ Ուկրաինային գերի հանձնվել առաջին իսկ հնարավորության դեպքում։ Խնդրում եմ լրատվական դաշտում մեր բոլոր ընկերներին աջակցել այս ուղերձի տարածմանը։ Ինչքան շատ ռուսաստանի քաղաքացիներ ցանկանան պաշտպանել իրենց կյանքը, այդքան ավելի շուտ կավարտվի այս հանցավոր պատերազմն ընդդեմ Ուկրաինայի ժողովրդի։ Իսկ Միացյալ Նահանգները նախազգուշացրել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին, որ խստորեն կպատասխանի Ուկրաինայի դեմ միջուկային զենքի ցանկացած կիրառմանը, և Մոսկվային բացատրել է աղետալի հետևանքները, որոնց հետ նա կբախվի։